Հարգելի գործընկերներ, ձեր ելույթներից ելնելով ես ստիպած եմ որոշակի տվյալներ ներկայացնեմ, տեսեք, այն անձին մանկավարժները, ովքեր որ օրինակ քաղաքից գործուղվում են դեպի համայնքներ դասավանդելու, ինչը բավականին բարդացնում է այս իրավիճակը, պետությունը իրենց համար հատկացնում է նաև տրանսպորտային միջոցներ, և շատ հաճախ իրենք անգամ երբ որ այդ տրանսպորտային միջոցները հատկացնում են, իրենք բավականին ծանրաբեռնվածություններ են ունենում, երբեմն նաև կլիմայական պայմաններից ելնելով հաճախելիության խնդիր, կարոնակ Շիրակի մարզում մենք ունենք համայնքներ, որտեղ ձմռան ընթացքում կարող է ուղղակի ուսուցիչը Գյումրի քաղաքի չկարողանա հասնել, և կան տրանսպորտային լուրջ խնդիրներ, կան դրա համար կարող է ընթացիկ էլ չհասնել, և արդյունքում իր գործուղումները համ վճարվում է տրանսպորտային առումով, որը պետության վրա ծախս է, համ բավարար առումով չի անցկացվում այդ դասընթացը։ Նախագիծը կտա հնարավորություն բացի այն, որ խնայողությունների, և եթե այդ համայնքում կոնկրետ կա մասնագետ, միայն մանկավարժական որակավորումը բացակայելու դեպքում կարող է կրեդիտ ստանա և աշխատի, այլ նաև հնարավորություն կտա տվյալ դպրոցներում առարկաները դասավանդվեն, և միևնույն ժամանակ ուսուցիչները կունենան այդ հնարավորությունը, նաև տնօրենները կունենան այդ հնարավորությունը, որովհետև մի շատ կարևոր խնդիր է առաջանում տեսչության այդ ստուգումները, տիկին Սամսոնյան, որոնք որ ներկայացնում եք, նաև մեկ այլ խնդրի առաջ է կանգնեցնում, տնօրենը ստիպված է լինում առարկայի չպարապելու պատճառով, օրինակ, պատմության ուսուցչուհու վրա դնել նաև աշխարհագրության առարկան, որպեսզի զուտ ժամանակը այսպես լրացնի, բայց սա խնդիր է, կամ հակառակն է լինում, հիմա Շիրակի մարզի Ծաղկուտ գյուղում ռուսաց լեզվի և անգլերենի ուսուցիչ տարիներով չկա, և որևէ մեկը չի համաձայնվում գնալ, ինչու, որովհետև բավականին հեռու է, և միայն գնալի ու վերադարձի համար օրը պետք է ծախսի 6000 դրամ, արդյունքում դուրս է գալիս, որ մենք համ ծախս ենք անում, համ չունենք որևէ կերպ ուսուցիչ, իսկ ես նախագծով կարող եք Կողքի համայնքից, մեկ րոպե ավարտում եմ, Կողքի համայնքից մեկ այլ մանկավարժ գնա և ընտեղ դասավանդի, և ռուսաց լեզուն և անգլերեն առարկաները այս երեխաները ուսումնասիրեն։ Շնորհակալություն։